Արգելի հետևողներ, այս պահին կզրուցենք Գագիկ Մինասյանի հետ։ Պարոն Մինասյան, ադրբեջանական թուրքամետ տարբեր շրջանակներ բազմիցս նշում են, որ խաղաղության այս կեղծ օրակարգերին խանգարում են Հայաստանի ընդդիմությունը և Սփյուռքը։ Արդյոք նաև այս համատեքստում պետք է դիտարկել արցախահայության խնդիրների մասին բարձրաձայնող, անվտանգային մարտահրավերների մասին բարձրաձայնող անձերի թիրախավորումը։ Ես կուզեմ նաև խոսել ձեր կուսակից ընկերոջ Արմեն Աշոտյանի ձերբակալությամբ։ Ության մասին այս համատեքստում, արդյոք նաև այս համատեքստում պետք է դիտարկել խաղաղության օրակարգերի մասին կեղծ խոսույթը Հայաստանում տարածելու փորձերը իշխանությունների կողմից, և արդյոք նաև այս համատեքստում պետք է դիտարկել հերթական սպասվող բանակցությունը, որը գուցե արդեն մեկնարկել է Միացյալ Նահանգներում։ Գիտեք, ես կարծում եմ, որ մի քիչ ավելի լայն պետք է նայել, որտեղ այն ողբերգությունը, որը տեղ ունեցավ Հայաստանում 18 թվականին, իսկույն բերեց մարդկանց մի խումբ, հրապարակ բերեց մարդկանց մի խումբ, որոնք շուտ հասկացան, թե այդ ծրագիրը ինչպիսի գործարար հետևանքներ ունենալու մեր պետության, մեր ժողովրդի համար, և նրանք արեցին հենց առաջի օրերից ամեն ինչ, որպեսզի հասարակության ավելի լայն շերտեր դա հասկանան, և բնականաբար այդ մարդկանց գործունեությունը հենց իրենց առաջի իսկ օրվանից պետք է որ թիրախավորվեր այս թուրք-ադրբեջանական գործակալների իշխանության կողմից, և դա տեղ ունեցավ, և այն ինչ որ դուք ասում եք պարոն Աշոտյանի հետ կապված, այդ մեծ երկարատև պայքարի դրսևորումն է, և այս իշխանությունները, քանի որ իրենք մոտեցել են իրենց սև գործի կիզակետին, իրենք ուզում են դարձնեն Արցախը ադրբեջանական և Հայաստանը վերածեն թուրքական վիլայեթի, այս կիզակետում նրանք պետք է փորձեին հեռացնել ակտիվ քաղաքական ընդդիմադիր գործիչներին ու առաջի հերթին հենց Աշոտյանին, որպեսզի ավելի հեշտ լիներ իրականացնել իրենց սև գործերը։ Սակայն ակնհայտ է, որ դա նրանց չի հաջողվելու, և մասնավորապես այսպիսի շարժումները առաջիկայում էլ ավելի մեծ թափ են հավաքելու, ու մենք երբեք թույլ չենք տալու, որպեսզի ստորագրվի այդ հայակործան համաձայնագիրը, որտեղ դա ոչ թե խաղաղության համաձայնագիր է լինելու, այլ նոր կապիտուլյացիոն համաձայնագիր։ Պարոն Մինասյան, այս ընթացքում, ինչ դուք ահազանգ եք քչեցնում Արցախում կատարվողի մասին, ազգային ժողովում քննիչ հանձնաժողովի նիստի շրջանակներում Փաշինյանը նորից խոսում է բանակցային գործընթացի, Լեռնային Ղարաբաղի բանակցային գործընթացի իր պատկերացումների մասին, ներկայացնում է իր տեսակետները, իր ձևով է ներկայացնում կատարվածը, և օրինակ փոխարեն պատասխանելու Ադրբեջանից հնչող սպառնալիքներին պատասխանում է օրինակ Արմեն Աշոտյանին, փորձում է թիրախները փնտրել անցյալի դեմքերի մեջ, Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան, բոլորին մեղադրում է բացի գործող իշխանությունից, ինչու՞։ Դե տեսեք, եթե մենք փորձենք այդ հարցին պատասխանել ու չտանք հիմնական ախտորոշումը, մենք երբեք ճիշտ պատասխան չենք գտնի, իսկ ախտորոշը շատ պարզ ու ակնհայտ է, 18 թվականին թուրք-ադրբեջանական փողերով Հայաստանում իշխանության են եկել թուրք-ադրբեջանական գործակալները։ Եթե դուք ամեն ինչին նայեք այս տեսակետից, ձեր բոլոր հարցերը պատասխաններ կունենան։ Եթե դուք այս տեսակետը չեք ընդունում, դուք շատ հաճախ չեք հասկանա, թե ինչ է կատարվում։ Եվ եթե դուք այս հարցում ևս ելնեք այն կանխավարկածից, որ 18 թվականին Հայաստան են եկել թուրք-ադրբեջանական գործակալները թուրք-ադրբեջանական փողերով,
որպես իշխանություն։ Դրանք իսկույն պատասխան կունենա։ Այդպես է նրանք այսօր վարվում, որտեղ նրանք թուրք ադրբեջանական գործակալներ են։ Պամինասյան, այդուհանդերձ Փաշինյանը եւս կառավարության նիստերի ընթացքում պարբերաբար խոսում է Արցախի սպառնալիքների մասին, ցեղասպանության վտանգի մասին։ Ինչպես հասկանալ, արդյոք մտահոգությունները Ոչ։ Նա Օվերտոնի պատուհանը բացելու վարպետ է։ Ինքը նոր Օվերտոնի պատուհանը բացում, որպեսզի հասարակությունը պատրաստվի այդ արհավիրքին։ Դա հայտնի տեխնոլոգիա է, եւ այդ տեխնոլոգիով ինքը հասարակությանը պատրաստել նորանոր սպառնալիքների, հետո եթե այդ սպառնալիքները գա կասես ես վաղուց դրա մասին զգուշացրել էի, ով էր ինձ թևը բռնում։ Այ մենք պետք է հասկանանք, թե ինչի հետ մենք գործ ունենք ու ըստ արժանավույն պայքարենք։ Սա ոչ իշխանության համար պայքար է, սա ոչ պատգամավորական աթոռների համար պայքար է, սա ազգային ազատագրական պայքար է, եւ մեր ժողովուրդը ու բոլոր քաղաքական ուժերը ըստ այդմ պիտի վերաբերվեն այս շարժումներին։ Շնորհակալ եմ։